հարցում են արի պաշտոնական պատասխանն աղել այն հասեն ազատ գյուղեցի շփոթեցի շտուր որը որ քնչական կոմիտետ տվելա որպես կացարան եւ հիմնավորելա որ 2021-ի մայիսի 13-ից որպես կացարանա ձևակերպել իսկ հետո Մարուկյանը կրուտի դերան չես հա 22-ի սեպտեմբերի կրուտից հետո էլ է դարը միջևը ծղրտոց չի գաս է չեմ ասում խոսքը ծղրտալու է Սեդմոն Մարուկյան դու հլը փորձի հերքել քնչական մարմնի տված այդ տեղեկատվությունը չի մարդը